Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտում նախաձեռնված եւ Հայաստանի Հանրապետության պետական եկամուտների կոմիտեի քնչական վարչությունում քնվող քրեական վարույթով բացահայտվել է տնտեսական հանցագործության նոր դեպք։ Մասնավորապես, ազգային անվտանգության ծառայության Երևանի քաղաքային վարչություն օպերատիվ տվյալներ են ստացվել այն մասին, որ տեղեկատվական տեխնոլոգիաների եւ համակարգչային տեխնիկայի բնագավառում գործունեությունն իրականացնող սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունների պատասխանատու անձինք հարկեր չվճարելու նպատակով ընկերություններում որպես աշխատողներ են գրանցում միայն աշխատակիցների մի մասին, և հարկային հաշվարկներում վարձու աշխատողներին վճարված աշխատավարձերը ցածր են հայտարարագրում։ Ստացված տվյալներն իրացնելու նպատակով ազգային անվտանգության ծառայության Երևանի քաղաքային վարչության աշխատակիցների կողմից մշակվել և ձեռնարկվել են լայնածավալ օպերատիվ հետախուզական միջոցառումներ։ Պարզվել է, որ պետական եկամուտների կոմիտեի հարկ վճարողների սպասարկման վարչության թիվ 3 բաժնում հաշվառված տեղեկատվական տեխնոլոգիաների և համակարգչային տեխնիկայի բնագավառում գործունեություն իրականացնող 3 ընկերությամբ հաստացի սեփականատերերը նախնական համաձայնության գալով նշված ընկերությունների աշխատանքները համակարգող աշխատակիցների հետ 2022 թվականի հունիսից մինչև սեպտեմբերն ընկած ժամանակահատվածում օրենսդրությամբ սահմանված կարգով գրավոր չեն ձևակերպել մի քանի տասնյակ վարձու աշխատողների։ Նույն ժամանակահատվածում ՊԵԿ ներկայացված օրենքով սահմանված հաշվարկներում հաշվարկված և վճարված աշխատավարձերը ևս չեն հայտարարագրվել։ Հարկերը պակաս վճարելու նպատակով բացի աշխատակիցներին չգրանցելուց, ընկերությունների պատասխանատու անձինք հարկային մարմին ներկայացրած եկամտային հարկի և սոցիալական վճարի ամսական հաշվարկներում էականորեն ցածր են հայտարարագրել նաև գրանցված վարձու աշխատողների աշխատավարձերը։ Ձեռքբերված տեղեկությունների հիման վրա կատարված հարկային պարտավորությունների հաշվարկի համաձայն պետական բյուջե չեն վճարվել առանձնապես խոշոր չափերով հարկեր։ Դեպքի արդիվ ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածով նախաձեռնվել է քրեական վարույթ, որը նախաքննություն կատարելու համար փոխանցվել է պետական եկամուտների կոմիտեի քնչական վարչություն։ ՊԵԿ քնչական վարչությունում քնվող քրեական վարույթի նախաքննության ընթացքում դատարանի որոշումների հիման վրա ԱԱՑ Երևանի քաղաքային վարչության և ՊԵԿ հետաքննության և օպերատիվ հետախուզության վարչության աշխատակիցների մասնակցությամբ խուզարկություններ են կատարվել ընկերությունների գործունեության վայրերում։ Արդյունքում արձանագրվել են օրենսդրությամբ սահմանված կարգով չգրանցված վարձու աշխատակիցներ, ինչպես նաև հայտնաբերվել և արգրավել են քրեական վարույթի համար էական նշանակությամբ հաստատղթեր և էլեկտրոնային գրիչներ, համակարգիչների հիշողության կոշտ սկավառակներ, 580 համակարգիչ, 220 բջջային հեռախոս, 3 համակարգչային սերվեր։ Քրեական վարույթով համակողմանի և պատշաճ քննություն ապահովելու համար ստուգվում են նաև ընկերությունների իրականացած գործունեության ներգրավված դրամական միջոցների օրինականությունը, տեղեկատվական տեխնոլոգիաների և համակարգչային տեխնիկայի բնագավառի գործունեության անվանտակ, ապօրինի գործունեությունը քողարկելու վարկածը։ Օպերատիվ հետախուզական միջոցառումները և քնչական գործողությունները շարունակվում են։ Միջոցներ են ձեռնարկում հանցանքին ներգրաված հնարավոր այլ անձան շրջանակը պարզելու, պետությանը պատճառված վնասի վերջնական չափը հստակեցնելու և այն վերականգնելու ուղղությամբ։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։